այո, գտնում ենք, որ պետք է լինի հանրաքվե, եւ դա ասել ենք 2 տարի առաջ։ Վերջերս ձևավորվեց խումբ, նախաձեռնող խումբ, դա հասարակական նախաձեռնություն է, հանրային նախաձեռնություն, եւ ուրեմն ստացան դիմեցին կենտրոնական ընտրական հանձնաժողով օրենքի սահմաններում, ստացան թույլտվություն հավաքել այդ ստորագրությունները եւ այսօր մենք ուրեմն մեր կուսակցությունը, մեր շարժումը աջակցում է Եվրասիական ալյանսը այդ քաղաքացիական նախաձեռնությանը, որպեսզի այդ ստորագրությունները հավաքվեն։ Պաշտոնապես ստորագրահավաքը արդեն սկսվել է, բայց փաստացի սույն թվականի օգոստոսի 29-ին, այսինքն մի քանի օրից, էլի անի Գրանդ հյուրանոցում, դա ուրեմն սիմվոլիզմ ապահովում ենք, ժամանակների կապը, լինելու է մեծ հավաք, որտեղ մենք կազմակերպելու ենք արդեն այդ ստորագրահավաքների հավաքողների ժողով, այդտեղ լինելու աշխատանքային խորհրդակցություն, թե ինչպես, որտեղ եւ այլն, լինելու է հետեւյալ կերպ, բոլոր մարզպետարաններում, համայնքապետարաններում եւ այլն, մենք ունենք հնարավորություն հավաքելու, լինելու է գրաֆիկ, այդ գրաֆիկը կճշտվի, կասվի եւ մենք ժողովրդին հրավիրենք կոնկրետ այսինչ օրը, այսինչ համայնքապետարանում ստորագրություն հավաքելու եւ այլն։ Այդպիսի ուրեմն ստորագրավակը օրենքի սահմաններում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ հանրաքվեի մասին օրենքով դա ուրեմն սահմանված գործընթաց է, արտոնված է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, համայնքապետարանները, մասնավորապես նաև Երևանի քաղաքապետարանը, արդեն ընդունել են որոշումներ, որ տրամադրվում են օրենքի սահմաններում տրամադրվում են տարածքներ, որոնք ուրեմն որտեղ կկազմակերպվի այդ ստորագրահավաքը։ Ինչ է գրված։ Գրված է, որ սահմանադրությունում պետք է կատարել փոփոխություն։ Այդ փոփոխությունը պետք է լինի հետևյալը, որ եթե մենք արդեն ունենք միջազգայինորեն ստանձնած պարտավորություններ, ապա նոր միջազգային պարտավորությունները չպետք է հակադրվեն արդեն իսկ ունեցած պարտավորությունների։ Մասնավորապես, եթե մենք ունենք ԵԱՏՄ-ի անդամակցության պարտավորություններ, ապա մենք չենք կարող վերցնել նոր պարտավորություններ, օրինակ ԵՄ-ի, որոնք կհակասեն ԵԱՏՄ-ին։ Այսինքն դրանով մենք ժողովրդին ասում ենք, ժողովուրդ, դուք ուզում եք մնալ ԵԱՏՄ-ում, թե ուզում եք դուրս գալ եւ գնալ Եվրամիություն, այն էլ պարզի մեզ Եվրամիությունը կընդունի, թե չի ընդունի։